Օգոստոսի 7-ի երեկոյան ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում ստացվեց։ Ոստիկանություն զանգած 26-ամյա աղջիկը հայտնում էր, որ անհայտ անձը մայրաքաղաքի Բաբաջանյան փողոցում թիկունքից իրեն հրել և ձեռքը վնասելով հափշտակել է իր բջջային հեռախոսն ու դիմել փախուստի։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Մալաթիայի բաժին։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի քրեական հետախույզները և քնչական բաժնի ծառայողները օպերատիվորեն պարզեցին եղելությունը։ Հանցագործությունը կատարել էր Երևանի Անդրանիկի փողոցում բնակվող 20-ամյա երիտասարդը։ Նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցվեց քրեական օրենսգրքի 252-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով։ Քնիչի կողմից երիտասարդին ձերբակալելու որոշում կայացվեց։ Օգոստոսի 16-ի առավոտյան 20-ամյա երիտասարդն իր բնակության վայրում ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Մալաթիայի բաժին, որտեղ խոստովանեց արարքը։ Նա ներկայացվել է քնչական բաժին, կատարվում է նախաքննություն։